Շնորհակալություն, ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի պատգամավորներ, ձեր ուշադրությանը ներկայացնում պետական այդ թվում մունիցիպալ գնումների ժամանակ բանկային երաշխիքների փոխադարձ ճանաչման մասին համաձայնագիրը. Փաստացի համաձայնագրով ինչ հարց է կարգավորվում, եթե հիշում եք, մինչև այժմ միայն Հայաստանն էր միակողմանի ձևով ընդունում մեր գործընկեր երկրների կենտրոնական բանկերի կողմից լիցենզավորված բանկերի թողարկված երաշխիքները։ Սակայն հայկական ընկերությունները, երբ որ փորձում էին մասնակցել ԵԱՏՄ երկրների պետական և մունիցիպալ գնումներին, իրանցից պահանջվում էր բանկային երաշխիք, բայց հայկական բանկերի կողմից թողարկված երաշխիքները չէին ընդունվում պատվիրատուների կողմից։ Այս համաձայնագրով փաստացի սահմանվում են կանոններ, որոնց համապատասխանելու դեպքում ԵԱՏՄ անդամ երկրի բանկի, ցանկացած բանկի թողարկված երաշխիք պետք է ընդունելի լինի պատվիրատուի կողմից, որոնք են այդ կայոնները։ Առաջինը, որ բանկը վերջին 6 ամիսների ընթացքում չպետք է ունենա անվճարունակություն և ֆինանսական առողջացման որևէ գործընթաց, երկրորդը, որ եթե այդ երկրի կանոններով սահմանված է պահանջ որևէ ռեյտինգային գործակալությունից ռեյտինգի ինչ-որ մակարդակ ունենալու, դրան պետք է համապատասխանի, եթե օրինակ Հայաստանում այդ պահանջը չկա, ապա չկա։ Բացառությամբ դրա, բացի այդ, պահանջ կա, որ բանկի ընդհանուր կապիտալը պետք է ավել լինի 60 միլիոն ԱՄՆ դոլարից, իսկ բանկի կապիտալի համարժեքության նորմատիվը պետք է լինի առնվազն 12.5%, ինչպես նաև ներդրվում գաղափար բանկերի սև ցուցակի, այսինքն եթե վերջին 12 ամսվա ընթացքում բանկի նկատմամբ առկա է դատական գործ, երբ որ ինքը հրաժարվել է վճարել երաշխիքը կամ մասնակի է վճարել երաշխիքը, ապա ինքը ընկնում է սև ցուցակ և 12 ամսվա ընթացքում այդ դատական վճռի կայացումից հետո, այսինքն երբ որ որոշվել է, որ այո, ինքը իրավունք չուներ չվճարելու երաշխիք կամ մասնակի իր ապարտավորությունը կատարել, այդ բանկի երաշխիքները այլևս չեն ընդունվում։ Նշեմ, որ հայկական բոլոր բանկերը այս պահանջներին բավարարում են և համաձայնագրի վավերացման արդյունքում Հայաստանի Հանրապետության ընկերությունները պետք է որ ավելի մեծ հասանելիություն ունենան ԵԱՏՄ-ի պետական և նաև մունիցիպալ մակարդակում գնումների գործընթացներին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն հարցերի համար հերթագրում։ Արտուր Հովանեսյան. Շնորհակալ եմ այս համաձայնագրի համաձայն